Էրեբունի թանգարանում է ցուցադրվում բրոնզե շրջանաձև մի վահան, որը կշռում է մոտ 30 կիլոգրամ։ Նման վահանները գլխավորապես չեն օգտագործվել մարտական գործողությունների ժամանակ, այլ ունեցել են դեկորատիվ կամ ծիսապաշտամունքային բնույթ, զարդարելով տարբեր կառույցների պատերը, ինչպես նաև նվիրաբերվելով տարբեր աստվածություններին։ Կարմիր բլուրի պեղումների ընթացքում հայտնաբերվել են բրոնզե ումբոններ։ Դրանց շարքում ուշագրավ է Սարդուրի երկրորդ արքայի արձանագիր ումբոնը, որի վրա սեպերով փորագրված է Սարդուրի արգիշտիի որդի։ Արձանագրության սկզբում պատկերված է թռչնի գլուխ։ Հնում ումբոններն ամրացվել են վահանի մեջտեղի մասում և ունեցել են պաշտպանական նշանակություն։ Էրեբունի թանգարանում է ցուցադրվում մի բրոնզե սաղավարտ, որը եզերված է մեկ տողանոց արձանագրությամբ՝ «Խալդի Աստծուն, Տիրոջը», այս սաղավարտը Սարդուրին, արգիշտի որդին, նվիրեց հանուն կյանքի։ Այն հավանաբար պատկանել է Սարդուրի երկրորդ արքային կամ բարձրաստիճան որևէ զինվորականի և ունեցել է ծիսական նշանակություն։ Թվագրվում է Քրիստոսից առաջ 764-735 թվականներով։ Նախքան սաղավարտը կրել է, կաշվե կամ քաթանե գլխարկ են հագել, որպեսզի չցավեցներ և ավելի հարմար լիներ։ Սաղավարտը գտնվել է Կարմիր բլուրից և այժմ ցուցադրվում է Էրեբունի թանգարանում։ Առհասարակ հայկական լեռնաշխարից հայտնաբերված սաղավարտները թվով քիչ են։ Սաղավարտը կոնաձև է, պատկերազարդ։ Այսպես ճակատային մասը հարդարված է կենաց ծառերով, որոնց աջից և ձախից կանգնած են մորուքավոր և անմորուս 11 առասպելական էակներ։ Նրանց մի ձեռքում դույլ է, մյուսում պտուղ։ Աստվածությունների վեց զույգը թևավոր է։ Սրբազան ծառերի այս հորինվածքը երկու կողմից, իբրև մոգական պահապաններ, եզերում են չորսական առյուծագլուխ վիշապ օձեր, բաց երախներով, խոշոր ականջներով։ Սաղավարտի քունքամասերին և ծոծրակին պատկերված են 10 հեծյալներ և 8 մարտակարգեր։ Մարտակարգերը կառուցվածքով նման են ասորեստանյաններին։ Դրանք ունեն թեթև թափք և ճաղավոր անիկներ։ Թափքի վրա կանգնած են երկու զինվոր, մեկը անմորուս կառապանը, ձիերի երասանները ու մտրակը բռնած, մյուսը մորուքավոր կառամարտիկը։ Ձիերը սանձած են, պաշը և պոչը խնամքով հարդարված, թամբի վրա ձգած է ծածկոց, հեծյալ ռազմիկները կրում են կլոր վահաններ և կոնաձև սրագագաթ սաղավարտներ։